Արդեն երկրորդ օրն է Վանաձորում որոնում են 12-ամյա Արթուր Մարտիրոսյանին։ Վերջինս նոյեմբերի 6-ին ժամը 19:00-ին Վանաձորի Մարգարյան 1 հասցեից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել։ Արթուրը կորել է Մարսկենտրոնի Քիմ Գործարանի տարածքում, հագին եղել է ջինս հետաբաթ, կարմիր ժիլետ եւ տնային հողաթափեր։ Երեխան ունի աուտիզմ, չի խոսում։ Նրա որոնողական աշխատանքներին ոստիկաններից եւ փրկարարներից բացի մասնակցում են նաեւ կամավորների խմբեր։ Տեսնողներին խնդրում ենք զանգահարել 102 094 20 81 25 հեռախոսահամարներով կամ դիմել ոստիկանության մոտակա բաժին։